Ստանո տացեք COVID-19-ի դեմ պայքարինորա ստեղծենքին, այս փոքր ռոբոտը նախատեսված է մետրոյի գնացքների ախտահանման համար։ MTR տրանսպորտային ցանցը տեղական կենսատեխնոլոգիական ընկերության հետ համատեղ թողարկել են մետրոյի վագոնների վարակազերծման համար նախատեսված ջրածնի պերօքսիդ փոշեցրող ռոբոտներ։ 70 կիլոգրամանոց ռոբոտը օգտագործվելու է հատուկ իրավիճակներում գնացքի մանրակրկիտ ախտահանման համար։ Առօրյա շահագործման ընթացքում գնացները մաքրվում են ժավելաջրով, սակայն հատուկ իրավիճակներում, երբ օրինակ ուղևորը փսխում է, գնացքը դեպո վերադառնալուց հետո պետք է ենթարկվի մանրէազերծման ըստ սահմանված կարգի։ Այս ռոբոտը կարող է հրաշալի ծառայել այդ նպատակին։ 8 վագոնների մաքրման համար ընդհանուր առմամբ կպահանջվի 4 ժամ, բացատրում է ընկերության գործառնական տնօրեն Թոնի Լին։ Մաքրող ռոբոտները կարող են հեռահար կառավարվել տեսախցիկի և էլեկտրոնային սարքերի միջոցով կամ գործարկվել ավտոմատ կառավարման ռեժիմում, նախապես ներդնելով օդի և մակերեսների ախտահանման սխեման։ Ընկերությունում համարում են, որ ռոբոտները կարող են դժվարամատչելի տարածներում ոչնչացնել վիրուսները և մանրէները, այդ թվում նաև կորոնավիրուսը։ Մարդկանց մեծ մասի մոտ նոր կորոնավիրուսը առաջացնում է մեղմ կամ չափավոր ախտանիշներ, ինչպիսիք են տենդը և հազը, սակայն տարեց և առողջական խնդիրներ ունեցող անձանց համար վարակը կարող է ավելի ծանր ընթանալ թոքաբորբի զարգացումով։ Կորոնավիրուսով վարակվածների մեծ մասը ապաքինվում է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով թեթև հիվանդները վերականգնվում են մոտ 2 շաբաթվա ընթացքում, իսկ ավելի ծանր դեպքերը կարող են 3-6 շաբաթ տևել։ Amerika'ya giden Washington.